Hocam vahe enfacan hıntrem yeri otosapo. Enfiacan pardon sayken. Argeli gortun enfiacan. Hayır. Argeli gortun kerner. Խնդրին, որը որ այս գրավոր ձևով անդրադարձել էի, վերաբերվում էր հոկտեմբերի 18-ին տեղի ունեցած ավտովթարին Սևան-Երևան ավտոճանապարհի 45-րդ կիլոմետրի վրա տեղի ունեցած, որի հետևանքով ցավոք սրտի 1 ուսանողուհի մահացավ և 9 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ստացան տարբեր աստիճանի մարմնական վնասվածներ։ Հարցս ուղղված էր տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նորանշանակ նախարարին, նաև հաշվի առնելով, որ այս նոր նախարարության գործառույթների մեջ ներառվել են տեղեկատվական տեխնոլոգիաները, մեջբերելով, որ հոկտեմբերի 17-ին ՀՀ այն հիդրոմետ ծառայությունը տեղեկացրել էր, որ սպասվում են եղանակային կտրուկ փոփոխություններ ձյան տեսքով հանրապետության գրեթե ամբողջ տարածքում։ Հաշվի առնելով, որ տեղեկությունները որպես այդպիսին եղել էին, հարց էր առաջանում, ինչն է պատճառը, որ համապատասխանաբար կանխարգելող միջոցառումներ և գործառույթներ չեն իրականացվել։ Եվ գրավոր պատասխանից էլ եմ ուզում մեջբերում անել, որը որ ըստ էության չեմ էլ ուզում հավատալ, որ անձամբ, չնայած որ տրանսպորտ և կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարն է անձամբ ստորագրել այս փաստաթղթի տակ, որ բայց նա անձամբ է ծանոթացել այս փաստաթղթի հետ, որովհետև սկզբնամասում ներկայացված է, որ ստեղծված միջադեպի հետ կապված հարուցված է գործ, և գործի մանրամասները բնականաբար իր ավարտից հետո մենք բոլորս էլ կծանոթանանք ինչ հետևանքներ են տեղի ունեցել, բայց միևնույն ժամանակ նախարարը տեղեկություն է հաղորդել, որը որ մեջբերում եմ։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ ճանապարհահատվածի ասֆալտաբետոնյա ծածկը գտնվել է չոր նորմալ անցանելի վիճակում։ Հարգելի պարոն նախարար, հարգելի ներկաներ, ես ձեզ ուզում եմ մեկ լուսանկար հրապարակել հայտնի Շանշյան.com կայքից, եթե սա դուք համարում եք, որ չոր է, անցանելի ճանապար է, մեղմ ասած սա շատ վիճելի է, վարորդը կամ մեքենան ինչքան էլ, որ սարքին վիճակում լինեն, ես չեմ կարծում, որ այս ճանապարով հնարավոր կլիներ առանց նման միջադեպի և ցավոք սրտի արդեն կորուստ մենք կարողացել ենք արձանագրել։ Կուզենայի պարզաբանեք այս գրության և այս իրավիճակի ձեր կողմից ներկայացվող ավելի հիմնավոր փաստեր։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Վահան Մարտիրոսյանը։ Ընտրեմ, պարոն Մարտիրոսյան։ Պարոն Ֆիաջան, պատասխանել ենք նամակով, իհարկե չոր հարցին ես կարող եմ անդրադառնալ, չոր չի եղել, թաց է եղել, բայց մաքրած է եղել ճանապարհը, բայց չէի ուզենա նախնական ինչ-որ կարծիքներ հայտնել, ինչի համար, որովհետև քանի որ հարուցվել է քրեական գործ, մինչև քրեական գործի ավարտը, եկեք չանդրադառնանք այդ հարցին, իմ կարծիքն է, բայց ճանապարհը եղել է մաքրած։ Այդ նկարը, որը որ ցույց տվեցիք, դա կատարվել է դեպքից ինչ-որ ժամանակ հետո, որը շարունակել է ձյան տեղումները և ընթացքում, որտեղ որ հավաքված են եղել, այդտեղ չի մաքրվել ճանապարհը, որովհետև ձյունը տեղացել է։ Իսկ ընդհանուր նույն Շամշյան.com-ի տվյալներով, ես չեմ ուզում նորից մինչև քրեական գործի ավարտը ինչ-որ բան ասել, բայց նույն տվյալներով ընդեղ նշված է եղել, որ մեքենայի անվադողերը եղել են մաշված վիճակում։ Արձագանքի համար Վահե Էնֆիաջան, երրորդ խոսափով։ Պարոն Մարտիրոսյան, բանը նրանում է, որ դուք ասում եք միջադեպից առաջ կամ հետո մաքրվել են, ես ձեզ լուսանկար եմ ներկայացնում, որտեղ երևում է փողոցի վիճակը, որտեղ նաև
այդ ավտոմեքենաներն են, արդեն վթարի հենց ժամանակ եւ վթարից մի քիչ անց հետո։ Ես ինքս նկարն էլ կարող եմ, եթե այս տարածության մեջ դուք չեք տեսնում, փոխանցել ձեզ, որ ավելի մանրակրկիտ տեսնեք, որ իրականության պատկերը լրիվ այլ է։ Եվ հորդորում եմ ձեզ, քանի որ նաեւ սպասվում է եղանակային փոփոխություններ, համապատասխան միջոցառումներ եւ ծրագրեր իրականացնեք, որպեսզի մեր երկրի քաղաքացիները իրոք կարողանան առանց նման նախադեպերի երթևեկել եւ խնդրին անդրադառնալուն պես ես ուզում եմ նաեւ մատնանշել մեկ խնդրի հետ կապված, որպես այդպիսին տևական ժամանակ է շատ լավ հասկանում, որ այս սրահում գրեթե չկա այնպիսի կամ չկան որպես այդպիսին այնպիսի մարդիկ, ովքեր օգտվում են երթուղային տաքսիներից, բայց երթուղային տաքսիներով երթևեկող մեր երկրի քաղաքացիները իրավունք ունեն քաղաքակիրթ ձևով տեղափոխվել, ոչ թե իրար վրա նստած, իրար վրա լցված եւ համապատասխանաբար նման միջադեպերից խուսափելու նպատակով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Նախ ճիշտ եք ասում, պետք է շատ ուշադիր լինել ճանապարհային, մանավանդ որ ձմեռ է գալիս ճանապարհային հատվածի մաքրման համար, դրա համար այսօրվանից բոլոր ճանշինները անցել են 24 ժամյա հերթապահության եւ ցանկացած տեղումների ժամանակ միանգամից կլինի գիշեր թե ցերեկ դուրս կան մաքրման աշխատանքներին։ Ինչ վերաբերում է տրանսպորտի վիճակին, ես նորից ուզում եմ նշել, որ այդ տրանսպորտային միջոցը եղել է ոչ կանոնավոր ուղևորափոխադրող, եղել է ոչ մի նախարարությունը ոչ մի ազդեցություն չի ունեցել նրա կարգավորման վրա, եղել է ոչ կանոնավոր ուղևորափոխադրող։ Կարող եք նստել արդեն։ Զարուհի Փոստանջյան, երրորդ խոսափող։